Վրաստանի շրջակա միջավայրի պաշտպանության և գյուղատնտեսության նախարարության կողմից հրապարակված տեղեկատվության համաձայն, 2024 թվականի օգոստոսի 1-ից մինչև 2025 թվականի ապրիլի 23-ը Վրաստանից պնդուկի արտահանումը կազմել է 16 հազար տոննա, ինչը 20%-ով ավել է նախորդ տարվա նույն ժամանակահատվածի ցուցանիշից։ Արտահանված պնդուկի արժեքը նույնպես աճել է 26,5 միլիոն ԱՄՆ դոլարով և կազմել է 100,5 միլիոն ԱՄՆ դոլար։ Հաշվետու ժամանակահատվածում ընկույզի միջին արտահանման գինը նույնպես աճել է 13%-ով, հասցնելով 6,29 ԱՄՆ դոլարի 1 կիլոգրամի համար։ Գյուղատնտեսության նախարարության հաղորդմամբ վրացական պնդուկը հիմնականում արտահանվում է Եվրամիության շուկաներ, մասնավորապես Իտալիա, Իսպանիա, Գերմանիա, Ֆրանսիա, Լեհաստան և Չեխիա։ Բացի այդ, պնդուկը արտահանվել է նաև Հայաստան, Չինաստան, Թուրքիա, Իսրայել, Ռուսաստան, Ալժիր և Մարոկկո։